Եթե հիշում եք, 23 թվականին իրենք իրենց նախընտրական քարոզության մեջ ասում էին հետևյալը, որ եթե մայրաքաղաքում հանկարծ հաղթի ընդդիմությունը, ապա դա ուրեմն Ադրբեջանի կողմից կդիտարկվի, որ այլևս իշխանությունները թույլ են եւ սկսելու է պատերազմ։ Գիտեք, որ սեպտեմբերի 17-ին քաղաքապետարանի ընտրություններին երևի հենց այդ թեզի ազդեցության տակ ժողովուրդը ճիշտ է շատ փոքրամասնությամբ, բայց ձայները տվեց քաղաքացիական պայմանագրի կուսակցության տեխնացուի, ուրեմն Ավինյան դարձավ Երևանի քաղաքապետ, ընդամենը 2 օր հետո սեպտեմբերի 19-ին սկսվեց Արցախի նկատմամբ պատերազմական գործողությունները եւ մինչեւ ամսի 27-ը իրականացվեց մեծագույն ցեղասպանություն Արցախի ժողովրդի նկատմամբ։ Հիմա նույն տրյուկն են օգտագործում, կարծում եմ, այդ որ եթե հանկարծ չընտրվի Նիկոլը, ընտրվեն ուրիշները, պատերազմ է սպասում, դա բացարձակ սուտ է, որտեղ եթե ընտրվեց Նիկոլը, ապա այդ դեպքում պատերազմն անխուսափելի է։ Որտեղ օգոստոսի 8-ի փաստաթուղթը, որով ըստ էության Նիկոլը Վաշինգտոնյան այդ փաստաթուղթը, Նիկոլը դրանով նաև Սյունիքը հանձնեց Ադրբեջանին, ինչպես 22 թվականի հոկտեմբերի 6-ին Պրագայում ստորագրելով փաստաթուղթ Արցախն էր հանձնել, ես վստահ եմ, որ այդ տարածքի համար կսկսվի պատերազմ, Սյունիքը ըստ էության կդատարկվի, որտեղ Նիկոլը նման թույլ կարգավիճակով եւ պարտված լինելով հանդերձ չի կարող դիմակայել եւ որևէ կերպ չի կարող նաեւ կանխել պատերազմը։